Մինչև վերջ պայքարելու եմ, որ ցանկացած բոլոր մարդասպանները կանգնեն դատարանի առաջ առանց համաներման իրավունքի։ Այդ ոնց է վերաբերվում են փաստին, եթե հետևել ես դատավարություններին, բոլորի դատավարություններից սկսած մեղադրականին, քո բոլոր ելույթները ցիտել են ամբողջ հանրահավաքներում եւ վերջում նրանք մեղադրել ինչ-որ հանցանքների մեջ։ Սա արդեն կանխական վերաբերում չէ։ Ես այդ օրը շատ ելույթներ եմ ունեցել։ Հասկանում եք, որ ամբողջը անգիր չեմ կարող հիշել, բայց ուղղակի ցույց են տրվում, արտաբերվում են ֆրազներ, որ ես ուղղակի չէի կարող ասել։ Դա այդ նույնն է, որ ձեզ հայտնի Մարիշ Գոզիկյան անազգանունով մարդը փորձում էր ապացուցել, որ ես հայտարարել եմ, որ չգիտեմ, ոգիս փառավորվեց, որ տեսա ոստիկաններին ծեծում են։ Հա, ես այսօր ասում եմ, այդ ցանկացած ոստիկան փողոցում կան գնաց, երբ որ ինքը տանը մենակ է, այսօր ցանկացած ոստիկան, երբ որ ինքը տանը մենակ է իր կնոջ իր երեխաների հետ, ինքը համոզված է, որ մեր պայքարը արդարացի է։ Ցանկացած ոստիկան, այդ թվում նաև են ոստիկանները, ովքեր մարտի 1-ին եղել են գործողությունների թատերաբեմում։ Այդ թվում նաև այն օպերատիվ աշխատողները, ովքեր տարից ավելի հալածում են իմ ընտանիքի անդամներին, ամեն քայլը, ամեն քայլակով արձանագրվում է։ Այդ մարդիկ համոզված են, որ մեր պայքարը արդարացել է, չեն կարող ուղղակի համոզվածություններ, հասկանում եք։ Սրանում անվերում ես, որովհետև այդ մարդիկ ովքեր են, այդ մարդիկ օդից չեն եկել, մեր հարևաններն են, մեր բարեկամներն են, այդ ոստիկաններից, այսօրվա բարձրաստիճան պաշտոնյաներից բազմաթիվ մարդկանց ես անձամբ ճանաչում, ես գիտեմ իրենք ինչ են մտածում, բայց այսօր Հայաստանի խնդիրն է, որ մարդիկ մտածում են մի բան, բարձրաձայնում են ուրիշ բան, եւ իմ քաղաքական գործունեության խնդիրը ի վերջո հետեւյալն է, որ մենք ասենք այն, ինչ մտածում ենք։ Ոչինչ թող այդ ասացի համար մեզ դատապարտեն, մեզ հետապնդեն, մեզ ունեզրկեն, մեզ բանդերը լցնեն, բայց մենք ի վերջո պետք է սովորենք ասել այն, ինչ մտածում ենք։ Ի վերջո Հայաստան հանրել են դժվար, բայց ասենք իրանք արդեն բռնեն։ Ոչ, չի եղել։ Ազգային անվտանգության ծառայությունը օպերատիվ մարմինների մի քանի անգամ թվացել է, թե իրենք շատ մոտիկ է այդ ձերբակալելուն, բայց իրանք որևէ շանս չեն ունեցել։ Իրանք միակ շանսը այսօր էր, որ ես արդեն չասեի, ոչ թե այն առումով, որ բավական մեծ թվով մարդիկ տեղյակ են, եւ իհարկե ձեզ ասեմ, ես ուզում եմ նաև հայտարարել, որ ես 1 ու 4 ամիս ընթացակյալ իմ կյանքի ամենալուսավոր հատվածն է։ Բոլոր առումով, մարդկային առումով, ես այս ընթացքում շատ մարդկային արժեքներ կան, որոնք երբ որ մենք դրսում ենք գնում, ամենօրյա շփումների մեջ մեզ թվում է, թե պես տխրտվենք։ Շատ արժեքներ կան, երբ որ ամենօրյա կյանքի մեջ մեզ թվում են, թե այդ արժեքները մարդկային արժեքները կորսված են։ Բայց այս ընթացքում ինձ օգնել են բազմաթիվ մարդիկ, ովքեր նախկինում ինձ հետ ծանոթ չեն եղել։ Ես ոչ չեմ Եվրախորհրդի բանազան։ Եվրախորհուրդը։ Ես վերջի 10 մետրի բանազան։ Ես իմ պատասխանը դա է, ով է Եվրախորհուրդը։ Ես համար այդպեսի Մենք վստահ, այսինքն գալիս ես մտնում ես տեղ, մենք չգիտենք քո այդ տոնդեղ ինչ կլինի։ Դու մոտավոր պատկերացնում ես ներսում քեզ ինչ է սպասվում։ Գիտես ինչ։ Եկեք բան չանեք, Մենք ես գիտեմ ամեն ինչ, ես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ եւ ինձ հետ որևէ բան լինել չի կարող։ Ես սրանով վստահ եմ։ Որևէ մեկը Սերժ Սարգսյանից սկսած ամենավերջին չինովնիկը երազում է, որ ինձ հետ որևէ բան տեղի ունենա, ինձ հետ որևէ բան տեղի չի ունենալու։ Ես բանտից դուրս եմ գալու եւ միջև բանտից իմ դուրս գալը մենք հաղթելու ենք։ Ես ասում եմ, այս պայքարը իմ կյանքի գործն է, ես ուրիշ անելիք չունեմ։ Սա բանտին ես վերաբերում եմ որպես իմ հերթական աշխատանք։ Ես 10 տարի երկրի հակառակ կողմի մեջ գրել եմ։ Ինչ տարբերություն, ես բանտախցում ես նստած եմ, բանտախցում թե երրորդ բանտախցում։ Իքո տեղեկությունն է սա։ Աշիկը Սուքիասյանների վերաբերյալ։ Քնչական ծառայություն այսքան հապաղի մեր հարցազրույցը շուրջօրյա է։ Ոչինչ, թող սպասենք։ Դու տեղեկությունն ես Աշիկ Սուքիասյանի Դա ինչ հայկական ժամանակին ոչ մի հարց չունի։